Ջրի արտահոսքերով հարևանի տանն ենք, այստեղ թրջվել է, տարիներ շարունակվող խնդիր ա եղել, այստեղ որոշել են վերանորոգեն, այս բնակարանը քանդելով կապիտալ վերանորոգում են անում, քանդելով այստեղ ներսում խնդիրներ չեն հայտնաբերել, սկզբից կարծել են, որ խնդիրը ստեղից է, հետո պատի հետևը հարևանի բաղնիքն է, այնտեղ են խնդիր գտել, վերացրել, ինձ հրավիրել են, որպեսզի հասկանամ այլ խնդիրներ կա, թե խնդիրը ճիշտ են լուծել։ Համատարած հատակը ամբողջովին սես ննջարանով բանով ջրել է, հիմա ստուգել եմ, դեպի չորացման է գնում։ Հարևանի բաղնիքը ուսումնասիրություններով, այսինքն ճնշումները պահեց, խնդիրներ չգտնվավ, այստեղ լողախցիկի մեջ են կարելի մի քիչ անհերմետիկ մոմենտ է դիտարկել, բայց չեմ կարծում, որ դա կարող է պատճառ լինել գնալ այնտեղ, քանի որ կոյուղին երկու հարկով է հավաքած, այս մեր տրապը միացած է ներքևի խողովակին, այնպես որ ուղղակի մի խնդիր, որպեսզի այս բնակիչը կարողանա վերացնել և վերջ այլ խնդիրներ չկան։